Մելիքյան այս դատական նիստին եւս ականատես եղան դատավորի կողմից մի անգամից արագ-արագ ինչ-որ միջնորդություններ ներելու այդ պրակտիկային, որքանով են հիմնավոր հանրության համար մի քիչ մարջելի կբացատրեք, ինչ տեղ ունեցավ այս դատարանին։ Այդ հասանելի ենք հասել, սկսեցինք Մալյանի հարցակնության հարցով, Մալյանը բավական երկար պատասխան տվեց դատավորի հարցին, արդյոք պատասխանատվությունս ու կան թե ոչ, նա բացատրեց, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ արդեն այդ քաղաքականությունը իր նպատակը իրականացրել, նա ցույցում չի տալիս, և դրանով հարցը այդ հայտարարությունը արդեն հանրության սեփականությունն է դարձել, հարցը շատ պարզ ձևով բացատրված է կոնկրետ օրինակներով, թե ինչպես են ընդդիմության ներկայացուցիչները կամ իշխանության ընդդիմախոսները այս կոնկրետ հոդվածով, որովհետև ընդամենը 4 դեպք է եղել այս հոդվածի կիրառման, դիմության ներկայացուցիչները պարտադիր նստում, առնվազն նստում Արմենի Իսրայելի դեպքում նաև պահանջում, իսկ իշխանության կողմնակիցները անգամ 1 ժամ չեն հայտնվում ճաղերի հետ, շատ հստակ է ամեն ինչը ցույց տրված, կարծում եմ, եթե քաղաքական բանտարկության դասակցային օրինակը, որ նույնիսկ ոչ մի դեպքում 4 տարեկան, չեմ ասում 4-րդ դասարանի, 4 տարեկան երեխային է հնարավոր բացատրել, դա սա շատ լավ օրինակ է, որ սա սև է, սա սպիտակ է, այս օրինակով Մալյանը սկսեց ներկայացնել իր քորոշումը, այն մասին ցույցում չի տալ, դրանից հետո մենք ներկայացրեցինք ճշտություն, կարծում եմ հիմնավոր այն մասին, որ ինչու է մեղադրվում Մալյանը, ինչ որ կոնկրետ խմբի նկատմամբ թշնամանք գրավել, դա մեր խմբի ներկայացուցիչներից գոնե մի երկու օր քիչ բերենք, այդ հասկանանք իրանք դա անկանում են որպես ճշտամանք, չեն անկանում որպես ճշտամանք, դատարանը մերժեց, ասելով թե դուժող չենք ճանաչել, այնպես են ասում դուժող դա չենք ճանաչել ու բերենք, հարցեք թե դուժող ճանաչողը իրենք չեն, իհարկե պետք է դուժող ճանաչում, բնականաբար պետք է դուժող ճանաչում, անկախ նրանից թե որ հոդված, այս հոդվածը որ գլխում է ամրագրված, միևնույն է այս հոդվածը պաշտպանում է նաև կոնկրետ անձանց, կոնկրետ խմբերի իրավունքները եւ օրինական շահերը, անխուսափելի է դա, հիմա օրինակ պատկերացնենք, եթե այս հոդվածը ասենք թե կիրառվի իր ամենադասական դրսերում, ասենք թե ինչ-որ մեկը կանգնի եւ սևամորթների նկատմամբ ռասիստական արտահայտություն, ինչ-որ սևամորթի նկատմամբ ռասիստական արտահայտություն, բայց սևամորթին չեն կանչի, ասենք ճշտամանք հրահանգել է քննադատի չի ասել, երբ որ լինի ասենք կոնկրետ անձի վկայակոչում, կարճ ասած այս միջնորդությունը նույնպես պատկերացրեց, դրանից հետո եկավ ապացույցների անթույլատրելիության միջնորդություններ անելու հերթը եւ մենք մի քանի միջնորդություն արեցինք, մեկը մերժվեց, երկրորդը բոլորի համար հասկանալի է ինչ լուծում կստանար, ամեն դեպքում աշխատանքային ժամը ավարտելու հետո հետաձգվեց, եւս միջնորդություններ կան այս ապացույցությամբ, բայց ամենահետաքրքիրն ու զարմանալին այն է, որ իրենց սխալների համար դատախազությունը կարծեք թե մեզ, ու կոնկրետ ինձ է մեղադրում, ասում են, բա որ սենց բանկարի չի շուտ չէիք ասում, է լավ այլ, ինչի շուտ ասեիք։ Պարոն Մելքյան, դատախազի սխալների մասին նաև խոսեց դատախազի չասենք Մալյանը ընդհանուր դատախազության գործողությունների մասին, որտեղ սա առաջին դեպքը չէ, նաև Արմեն Աշոտյանի գործով էլ, քան երբ 3-4 տարի ընթացող գործում չէին կարողանում օրինակ դուժողին գտնել կամ օրինակ մարդը, որը հրաժարվում է դուժող ճանաչվելուց, այդ ամեն ինչը չի գնում, հասնում է մինչև դատական փուլ, նորից այդ ամեն ինչը ուսումնասիրում է ընդհանուր դատախազության գործողությունների մասին։ Պարոն Մելիքյան, մեջտեղ կանգնեմ։ Հա, մեջտեղ կանգնեմ։ Ճիշտ ասած, մի քիչ տեղում կանգնել առողջական պատճառով չեմ կարող, դրա համար ստիպված մի քիչ շարժում ունեմ։ Կթեմ համարենք սա վերջին հարցը էլի։ Նախ խնդիրը հենց դատախազությանը չի վերաբերվում։ Մեր պարագայում խնդիրները առաջի հերթին քչական մարմինն է վերաբերվում։ Երկրորդը, եթե խոսքը վերաբերում է հենց հատկապես դատախազությանը, ապա դատախազությունը քրեական դատավարությունում ունի առանցքային նշանակություն մեղադրանքի կապակցությամբ, կան երկրներ, որտեղ քննիչ ընդհանրապես չկա, իսկ քննիչ հասկացությունը շատ բնորոշ է պոստսովետական երկրներում, եւ այնտեղ քննիչի այսպես դերը բացակայում է դրա փոխարեն ոստիկաններին, ինչու, որովհետեւ ի վերջո դատարան եկողը դատախազն է, ի վերջո ապացույցների որակի համար պատասխանատու դատախազն է, այս տեսանկյունից այո, այն բոլոր խնդիրները, որ վերաբերում են քնչական մարմիններին, վերաբերելի են եւ վերագրելի են նաեւ դատախազությանը,
սա նույնպես ամրագրենք, ինչ վերաբերում է Արմենաշուտյանի գործի վկայակոչմանը, որտեղ ես նույնպես մասնակցում եմ, կարճ ասեմ, որ այստեղ խնդիրը ոչ թե դատախազությունն է, այլ քաղաքական պատվերն է։ Գիտեք, քաղաքական պատվերներ կան, որ ուղղակի այնքան բարդ է իրականացնելը, որ նույնիսկ ամենա պրոֆեսիոնալներ է, որ իրականացնեն, և ինքը դժրա, որ դա քաղաքական պատվեր։ Արտահայտություն կա, չէ՞, սենյակի մեջ փիղը չեն տեսնում, բայց որ մի փոքր ընթացքներ տեսեք, այստեղ մի փոքր տարրական կա, բայց փիղը չեն նկատում, էլի։ Այդ մարդկանց քննադատության հիման վրա երբեմն միջազգային կառույցներ ինչ-որ բաներ են ասում։ Իհարկե, ես գործորով այդ քննադատությունը չի տարածվում, բայց ամեն դեպքում մենք պաշտպանների խմբով հանդիպումների շարք ունենք եվրոպական հատկապես դեսպանատների ներկայացուցիչներին, ներկայացնում ենք, ու երբեմն դեռ ունենք հանդիպումներ, դեռ հարցում եմ ոչ մոտակա, ոչ մեկ-երկու շաբաթվա մեջ, մի փոքր ավելի։ Ամեն դեպքում մեր խնդիրն է այս հարցերը առնվազն ներկայացնել։ Ուրեմն Մալյանի դեպքը, որից ասեմ, պարզագույն դեպք։ Չորս օրինակ է։ Քիչ նման հանցակազմեր կա, որ ամբողջ Հայաստանի պատմության մեջ չորս օրինակ է։ Հայտնի հանրության։ Չնայած, կարծեմ, այլ օրինակներ առհասարակ չեն։ Այս 4 օրինակն է, ուրիշը չկա։ Այս 4 օրինակից երկուսը սև են, երկուսը սպիտակ են։ Սևերի նկատմամբ արվում է սևի պես, սպիտակների նկատմամբ սպիտակի պես։ Մանկապարտեզի մակարդակի պարզության հարցը։ Քաղաքական հետապնդում այդ Եվրոպայի խորհուրդը, որ սահմանել է ինչ է նշանակում քաղաքական մանկապարտեզ։ Այդ ամեն ինչը այս օրինակով կարելի է բացատրել մանկապարտեզին։ Այսինքն